սկզբանե բոլորս եկել ենք այն բացիկին, այստեղ ենք հավաքվել, որ պարզենք ծախսերի համայնական հիմնադրամի տրված կառավարության ծախսերի նպատակա ուղղվածությունը, արդյունավետությունը այս օրակարգից առաջացնում եմ, ուզում եմ, չէ, ուզում եմ մենք նորից վերհիշենք ձևակերպները, որոնք տրված են հանձնաժողովի ստեղծման հիմքում, ֆինանսավորված կոնկրետ ծրագրերը, դրա հիման վրա է, որ մենք կառավարությունից խնդրել ենք, ասել ենք տվեք այդ ծրագրերը, որ ծրագրերի վրա է ծախսվել, ինքն էլ տվել է։ Իմ առաջարկը հետևյալն է, բոլորիս նպատակը այստեղ հավաքված մեկն է, որոնց ուզում ենք իմանանք այդ ծրագրերի ծախսման ուղղությամբ կատարված արդյունավետությունը, նպատակայնությունը։ Հիմա ինչպես հենց այդ ծրագրերի, համաձայն եմ, ասածս հետևյալն է, որ այս պահին օրակարգից շատ ենք շեղվում, լսել ենք Տիկին Բաթոյանին, վաղը լսելու ենք առողջապահության նախարարին, մյուս օրը մյուս սոց նախարարին, բայց մենք էլի ունենալու ենք այս բովանդակությամբ քննարկում, երբ լինելու է բոլորս խոսքը ըստայության մեկն է, բոլորս նույն բովանդակության մասին ենք խոսում, ուղղակի տարբեր քաղաքական շեշտադրումներով կառավարության ունենք են, ինչ ունենք փաստաթղթի վրա, ես կողմ եմ, բայց եկեք առաջնահերթությունը առաջարկում եմ տրամտանք ֆինանսների նախարարությանը հրավիրենք, որտեղ մեր այս բոլոր հարցերի, ծրագրերի ուղղվածության ու շեղվածության պատասխանը մենակ իրանց կարող ենք ակնկալել։ Ես առաջարկում եմ հաջորդ օրվա նիստին հրավիրենք առաջին հերթին իրեն լսենք, հետո նոր մյուս նախարարներին, որովհետև ինչքան էլ քննարկենք, նույն բովանդակություն ենք ունենալ, խոսելու են, լսում ենք, հարցեր չենք ուղում Տիկին Բաթոյանին, միասին իրականացնենք։